Բարի ուշ երեկո ձեզ, sorry, լայվը հան եղանք այսօր, ուզում էի մի թեմայով այսպես խոսել, մի քանի թեմաներով, անդադ լայվը ընդհատվեց, ինչի համար եմ խնդրում, բայց հետաքրքիր արձագանքներ եկան, տարբեր, երեկվա լայվից էլ, այսօրվա լայվից էլ հետո, հիմնականում արևմտահայեր են, Լիբանանից և Սիրիայից տարբեր մարդիկ, բարև ձեզ, բարի երեկո ձեզ, մերսի որ միանում եք, բարև, այսօր շատ հավանաբար արևմտահայերեն պիտի խոսիմ, հուսամ մեկըտ խնդիր չունենար արևմտահայերենին հետը, Ահլան Գաբրիել ջան, սաբահ ալ խեյր, ինչպես եք, hello, ուրեմն ինձի արևմտահայերենով գրած էին, երեկվա լայվես վերջ և այսօրա լայվես վերջ, որովհետև շատերը նոր միացած են իմ էջիս, ես մեկ շատ այսպես սրտանց խնդրանք ունիմ, եթե գհաջիկ, կրեք ծեր գարձիքը, սակայն ինձի մի թելադրեք, ես ինչի պետք է խոսիմ և ինչպես պետք է խոսիմ, ես բլոգեր չեմ, ասորով չի պիտի սպաղվեմ, ես աս լայվերը պետք է ընեմ, ինչե որ աս վարչակազմը հերանա, ասիգա իմ նպատակս է, որովհետև իրենք Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագիրին շարունակողն են, և ասիգա ես չեմ ասեր, քանի որ անան գմտածեմ, բայց քանի որ ներկայիս թիմին անդամներում պատմությունը և իրենց քաղաքական անցյալը քերազանց կհասկնամ և կգիտնամ և շատ երևույթներ ալ իմ աչքիս առջև եղած են, անոր համար ասի իմ նպատակս է, ես ոչ կուզեմ պոլիտիկ մտնալ և ոչ կուզեմ ստիպել, որ դուք անպայման իմ հետս համաձայնվեք, անպայման ինչ որ գսեմ 100%-ով իմ գարձիկս գիսեք, ես որևէ ծայրահեղություն չունիմ, ես ժողովրդավարությանը կհավատամ, ասել կուզեմ, որ ես կհավատամ, որ ամեն մարդ իր քաղաքացիական բարդքը գրնա իրականացնել, իր գարձիկը հայտնելով հիմնված իր երկրի օրենսդրության վրան, այսինքն ես անձաբաշտության խնդիր չունեմ, ինձի համար կարևոր չէ, որ անձը ինչ աթորին մեջ նստած է, աթորին նստած ադեն, ջաշմը ինչպես գերավ, ինչպես խմեց, իրգին ինչպես խոսեցավ, իր չոջուխները աղվորեն աղվոր չեն, իրան հարազատը ասանգեր և անանգեր, աս հարցերը ինձի համար ընդունելի չեն, իմ միակ մտածելակերպս, որ ասոնց գործելակերպը, որքանով հարիր է մեր ազգային մտածելակերպին, որը հաստատակրված է մեր սահմանադրությամբ։ Եկեք չմոռնանք, որ Հայաստանի Հանրապետությունը, ինքը հանրապետություն է, ասել գուզե պետություն է, այսօր ալ մայիսին 28-ն է, հասկնանք, որ պետությունը, որ անցերը շատ դժվար ճանապարհը, ոչ միայն 30 տարվա, ոչ միայն 70 տարվա, ես տեմ եմ, որ մենք հաշվենք առաջին, երկրորդ, երրորդ հանրապետություն, ասիչ թագավորներուն դինաստիան, անիչ թագավորներուն, ասիգա, անիգա, ասիգա ես չեմ համրեր։ Մեկ կձով Հայաստանի պատմությունը հին աշխարհեն գուկա և գշարունակվի։ Եվ որքան ալ մենք բիդակներ գպցնենք, ադորով իր էությունը չի պիտի փոխվի։ Մենք մեր բիդակները չպետք է վերագրենք մեր պատմությանը և մտածենք, որ ասինք վերջացավ գնաց։ Մեր պետությունը, մեր ազգը ունի իր ազգային մարմինը, ունի իր ազգային գերբարը։ Դու գուզես իրեն ասպես գոչես և անպես գոչես, ադգե իր էությունը իր ներսը իր հոգին չի փոխվիր գոր։ Եվ այդ հոգին եկեր հասերը մեր օրերը և մենք ունենք այսօր սահմանադրություն և մենք ունենք պետականություն։ Եվ ուրեմն պետք է պետության հաստատված օրենքների շրջանագին դիտենք, որ վարչակազմը ինչպես կաշխատե։ Ոչ թե որ դուք Նիկոլին գլխար գտրեցիք եւ աման մերակ Նիկոլին համար, ատկի առաջալ Սերժ Սարգսյանին ինչ ասելին չեք հասկնալ, գոր իրեն չեք սիրեր, ասմուսին ալ գինին քիչ չես սիրեր, անմուսին ալ չոջուխը չես սիրեր, անմուսալ ասիգա Middle East չէ։ Հոսը եվրոպական իսկական արժեքը, որ եղեր մենք ադոր գերտանք, բարև ձեզ, սենց մեկու մեջ արևմտա արևելը հայրեն եմ մտնելու, որովհետև վերեք մեկը ինչ-որ սենց անհասկանալի բաներ գրել, որ անձնավորված էլի, որ այսինչին ինչու այսպես կխոսենք, անինչին ինչու այսպես կխոսենք, այս կոմ են կոմ։ Ուրեմն, ես շատ եմ խնդրում, դուք որտեղ էլ ապրելիս լինեք, քանի որ շատ գեղեցիկ հայրենին տիրապետում եք և ինձ գրում եք, երկար նամակ եք գրում, դրա փոխարեն մենք պետք է հասկանանք մեր երկրի էությունը, մեր պետության էությունը որտեղ է կայանում։ Եվ չփնտրենք նոր հեծանիվներ, եւ չփնտրենք ինչ են ասում սև կատու սենյակում։ Այսօր մեր երկրի նախագահը իր ուղերձում հրաշալի միտք է գրել,
որ ազգային արժեքների ինչ որ գաղափարական տեսլականը պետք է մշակվի, որի շուրջ համաձայնվում են բոլորը, վայ մեռնեմ ես քո լեզվին, ահլա ու սահլա, ես ինչ սիրուն բան ես գրել։ Անենց չի որ սա նորությունը, բայց այդ մի տեսակ, չսազեց, ունդեղից անցնում է մենք հիմա ունենք երիտասարդ սերունդ այս կոմ են կոմ, այսինքն Լևոնի թիվ, մոռանում ենք այս վերջին 30 տարիների մեր կերտածը, մեր ստեղծածը, քչից շատից, լավից վատից, այսինքն ամբողջ այսպես արյունարբու տերություններով շրջապատված, երկու կողմից շրջափակված, երկու անգամ պատերազմի, ագրեսիվ պատերազմի հարձակման ենթարկած, ակաս-մակաս պարզվում է մենք չգիտենք ազգային գաղափարախոսությունը ինչ է, եկեք սենց դոդերի բաղերը չընկնենք, էլի Սիրուն ճարերով, հարգելի պարոն նախագահ ջան, որ ձեզ այդքան հարգում ենք, եթե դուք ազգային գաղափարախոսություն ասում եք, այս սիրուն ուղերձով մայիսի 28-ին, բայց սրանից 4 օր առաջ սահմանադրական կարգի խախտման դեմ ոչ մի հայտարարություն չեք անում, դուք ինքներդ հակասում եք ձեր այդ հայտարարությանը, այսինքն հարգելի սպյուրք, ինչպես բացատրեմ, եթե մենք ունենք օրենսդրություն, որը գսեք որ երկրին նախագահը Սահմանադրական գարքին երաշխավորն է, և մենք ունեցանք միջատեպ, երկրորդ անգամ գրգնվեցավ, աս վարչագազմին գողմեն, ես ուզեմ դուք օրենսդրություն մտածեք, ոչ թե Նիկոլին գինին մազը քեզի օրը ասանք թուր եկավ, օրը անանք թուր չեկավ, աս թաբլոիդ վիճակները մետեք մեկողմ, եկեք մտածենք օրենքը, երբ որ գործադիր իշխանությունը քաղաքացիական բادرազմի սպառնալիքով, դպրոցականներով ջամփափակելով Գերտա եւ օրենսդիրը կգասեցնե եւ գշրջապագե եւ գսե գոր ասանք աշխատիցն է չի պիտի ցկեմ ասորենքը չի պիտի անցնես ինչպես որ հոկտեմբերին երավ եւ այդ ադեն նախագահը պետք է իր հայտարարությունը դար հա պետք է որակավորել որովհետեւ ասծեով դու սահմանադրական գարքի պահպանման երաշխավոր է գլասկոր ոչ խոսքերով գործով Եվ որ գտեսնես նախագահը կորձը չներ գոր, բայց գեղեցիկ գխոսի, չեն գնար լրիլ, ասի գաշիդակ չէ։ Այսինքն ես աս երկրի քաղաքացին եմ, ես չի պիտի համարեմ, որ ասի գաշիդակ է, որտեվ ինքը աղ որ մարդ մնա, ինչ աղ որ նստի բաղ-բաղակ գուտե գոր, օրմը բրգր գուտե գոր, օրմը չոջուխներուն գսիրե գոր, օրմը ինչ գիտնամ գիրին հետը ինչ աղ որ բդույդի ելավ, լավ եմ, ես ադանք ամեն օր գելեմ բաղ-բաղակ գուտեմ, ինչ աղ որա գբդդիմ, բայց հարցանի չի, հարցը տուն կորձին մեջ ինչպես աշխատեցար։ Եվ նույն բանը եղավ այս շաբաթ, երբ որ երկրին վարչապետը գործադիրը սահմանադրությունը խախտելով ստատուսներ կգրեգոր, որ ելեք եւ դատարանների ելք ու մուտք կկոծեք։ Դուք օրենքը գրնակ մտածել վարքյանը։ Դուք կբادرացնեք Եվրոպա մեկը որևէ կառավարություն ելևյանանք բանն է։ Սա հայտարարություններ Եվ ինձ կարևոր չի, թե դուք ում եք սիրում, եթե դուք գտնում եք, որ իրանք ժամանակ ունեն ինչ-որ բան անելու, ոչ, նման երկրներով շրջապատված երկիրը, նման հարևաններով շրջապատված երկիրը, չունի ինքն իրան փորձարկումների ժամանակ տալու այս հաճույքը, մենք չունենք այդ հաճույքից։ Դանիացին ունի, շվեդը ունի, իրանք իրան մի քանի ռես արդեն սպանել մորթել են։ Մենք հլը չէ, մեզ հլը մորթելու պատրաստ կանգնած են երկու կողմից։ Այսինքն ինքը սահմանադրական կարգը խախտեց, բայց դուք ինձ եք գրում, որ մի քիչ ավելի մեղմ արտահայտվենք եւ այս կողմ եւ այն կողմ։ Այսինքն այն գործառույթները, որ պետքա սահմանադրական դատարանը իրականացներ, պետքա նախագահը իրականացներ, պետքա արդարացության նախարարությունը ինչ որ բզեր, դատախազը պետքա բզեր, ոստիկանապետը պետքա բզեր, ոչ մեկ իր տեղում չի։ Մենք բոլորս աչքերներս փակում ենք ու ձևացնում ենք the elephant in the room չկա։ Այս սենյակի մեջտեղը մի հատ մեծ փիղա, մի հատ մեծ պրոբլեմա, մի հատ Նիկոլա, ու ով մտնում է այդ սենյակ, այսպես պատերին ծեփվելով, այսպես կրուգավառոտներով, այսպես գնում է հետևներից պատերից ու ասում է չէ, չկա։ Добрый вечер, Էդգար ջան, привет։ Մերսի որ միացար։ Գիտեմ որ ուշ ժամ է, բայց վաղը իմ տղու ծնունդն է, վաղը ոչ լայվ եմ անելու ոչ բան, իմ տղեն իմ փուջուրս դառնում է 16 տարեկան, ես վաղը երկու բարի մեջ եմ մտնելու, այնպես որ ես հիմա եմ լայվ անում Ով երբ ուզում է դիտեք, ով երբ ուզում է հասկացեք, կամ այսօրվա ուրեմն այն մնացած լայվերս էլ նայեք, որովհետև ես սենց լծվել եմ այս գործին, ես մինչև վերջ գնալու եմ, ես մինչև վերջ գնալու եմ, ես ուզում եմ, որ մենք մեր մտածելակերպը դարձնենք ազգանպաստ և ազգակենտրոն լինելու համար, այսօր մեր հիմքը, մեր սահմանադրությունն ու մեր օրենքներն են,
Ես չեմ ուզում ինչ որ մեկը մտնի ու ասի որ դուք Աֆրիկա եք, մենք հիմա ձեզ սովորեցնելու ենք ինչպես ապրեք, ինչպես շնչեք, ինչպես ամեն ինչը։ Ես սա եմ ուզում փոխեմ, ես ուզում եմ to shift your perspective. I want you to shift your perspective on the legislative, okay? That we have a legislation, we have a constitution. Ես չգիտեմ էլ քանի լեզվով սա բացատրեմ։ Վայ, շնորհավոր Արմինե ջան։ Ու դրա համար ես չեմ ընդունում որևէ մեսիջ, որ գրվում է իմ անձին ուղված, անկախ իր բովանդակությունից, կամ ինքը գրվում է, որ ես այսինչ անձին պաշտպանեմ, այն մի անձին չգիտեմ ինչ։ Ես ոչ մի անձապաշտության խնդիր ընդհանրապես չունեմ, քանի որ նոր եք միացել, մերսի շատ Գագիկ ջան։ Նոր եք իմ էջին միացել, հասկանում եմ Սիրիայից, Լիբանանից, այլ մնացած երկրներից, կարող Ամերիկայից, ես չեմ օգնելու, ես ամեն օր դուրս եմ գալու, ես ասելու եմ, ժողովուրդ ջան, այս մարաթոնը, որ մենք վազում ենք, ֆինիշի գիծը սահմանադրություն է գրած վրան։ Նիկոլ չի գրած, Ռոբերտ Քոչարյան չի գրած, Սերժ Սարգսյան չի գրած, այս պետությունը ինքը ունի սահմանադրություն, ինքը ունի հավատք, ինքը ունի բանակ, ինքը ունի ազգային անվտանգության ծառայություն։ Ու ես ուզում եմ, որ իմ պետությունում այս բոլոր օղակները լինեն իրանց դիրքում։ Գործադիր, օրենսդիր, դատական իրար հետ աշխատեն հակակշիռների համակարգով, ու որ բոլոր բանավեճները կատարվեն ոչ թե փողոցներում, ոչ թե հիստերիկների, տասովչիկների, ոչ թե ինչ-որ անդրօվկիանոսային ինչ-որ բլոգերների, որոնք մարդկանց ասում են հելեք այս ինչին մորթեք, այն ինչին սպանեք, այն ինչին տվեք ջարդեք, no։ Մենք քաղաքակիրթ երկիր ենք, մենք քաղաքակիրթ պատմություն ունեցող երկիր ենք։ Եվ ուրեմն մենք պարտավոր ենք, այսինքն կպնենք այդ մեր սահմանադրությանը ու պահենք աչքի լույսի պես։ Եվ որ դուք ապրում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դուք ապրում եք Գերմանիայում, ապրում եք Եվրոպայում, դա պարզից պարզ է։ Եվ մեր երկիրը փոքր է, եւ մենք մեկ ազգ ենք, մենք չենք կարող թողնել, որ սահմանադրությունից մեր աչքը կտրեն, մեր օրենսդրական նվաճումներից մեր աչքը կտրեն, ու ասեք չէ, հելեք շատ արագ կախարդական փայտիկ ասա, սա պետության կառուցել չի, սա համբերություն չի պահանջում, սա երկար մտածել չի պահանջում, երկար քննարկում չի պահանջում, այս կախարդական փայտիկը։ Այսօր էս մի խումբն է բացես դուզ գալի փողոց փակում, վաղ այն մյուս խումբն է դուզ գալի փողոց փակում, ու մենք սկսում ենք իրար գլուխ ջարդել։ Որ դուք Սիրիա դառնաք, որտեվ ինչ որ մեկ ուզում է Իրանի դեմ պատերազմ գնա, ու մենք մեր սահմանը Իրանի հետ բաց պահելով ու այնտեղ ռուսական բազա ունենալով Թուրքիայի սահմանի վրա, ինչ որ մեկի գործին խփում ենք։ Ինքը չի թողնում, որ ես բնականon զարգանամ։ Ինքը անդադ ինձ պահում է ինչ-որ անցումային երկրի էտապում, ինչ-որ Աֆրիկայի վիճակում, ինչ-որ Սուդանի, ինչ-որ Գվատեմալայի վիճակում։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս իրար լսելով փոխենք այդ մտածելակերպը, որ մենք գնում ենք այսինչ մարդու հետևից ու հասկանանք ինչ է նշանակում խորհրդարանական ժողովրդավարություն։ Շատ շատերի համար էս բարդ է թվում։ Մարդիկ անընդհատ ինձ գրում են, այտենց բան չկա։ Այտենց բան չկա, մարդիկ այտենց է չեն սովորելու։ Հայաստանի ժողովուրդը այտենց է չի սովորելու ինչա օրենքը, ինքը թքած է ունենալու, որտեվ ինքը սենց է, ինքը անենց է։ Ու ինձ ասում են այդ մարդիկ այն հին ավանդական կուսակցություններից, ես անունները չեմ տալու։ Բայց ես գտնում եմ, որ դա հենց այն վակուումն է եղել, որտեղ եկել է Սորոսը ու լցրել է։ Ի տարբերություն ձեզ, ինքը չի ասել է զոմբի մասսա է, ինքը ասել է ոնց կարամ ես այս զոմբի մասսան օգտագործեմ, ոնց զոմբիացնեմ, իմ ուղղությամբ տանեմ։ Դուք չեք կարող ասել, որ մարդը, որ ինչ որ աղքատության եսին որ գծից ներքև ապրում, քյարթ է, ինչ է, ինչ է, գիտեք ինչ տեսակի մասն եմ խոսում։ Այն փորները ուռած են, որ սենց թղթից թագ են դրել գլխներին, յանը փողոց են փակել։ Այդ տեսակը իբր թե իրանք ոչ մեկ օրենք չի կարա սովորի ու չգիտեմ ինչ, դուք մարդուն պետքա տաք իր արժանապատիվ քաղաքացու կերպարի բնութագիրը, ու դա անեք կոմունիստների մեթոդներով։ Դա լինեն ինչ-որ գեղարվեստական ակումբներ, դա լինեն ճիշտ բանավեճեր, այլ ոչ թե պատվերով բանավեճներ, հեռուստատեսությունը պետք է իր որակը փոխի, ու մենք դա չենք տեսնում, հարգելի սփյուռք, Հայաստանի հեռուստատեսությունը, հանրային եւ ռադիոն այսօր ղեկավարվում են անձանց կողմից, ովքեր նշանակվել են մրցույթային կանոնները խախտելով եւ նշանակվել են այն բանի համար, որ իրենք բացեի բաց ռուսատիացեն եւ բացեի բաց քաղաքացիական պայմանագիր, այսինքն ուլտրալիբերալ գծի մտածողներ են։ Իրանք այդ ուղղության մտածողներ են, իրանք հարմար են այս վարչակազմի համար։ Ու ես գտնում եմ, որ դա սխալ է, որ իրանք ներկայացրած Հայաստանի պատկերը իրանք ռադիոից ու հեռուստատեսությունից ամբողջ հայ ազգի, ոչ միայն Հայաստանի,
Ինքը սխալ է ապրիորի, որովհետև այս մարդիկ ունեն conflict of interest կոչվածը։ Իրանք վերապահմամբ, իրենք արդեն ունեն նախապաշարում, որոշակի ուղղվածություն։ Այսինքն լրագրողության օբյեկտիվության մասին խոսք գնալ չի կարող։ Այսա օգտագործում է, էլի Անջան, լավն ու վատը նույն մակարդակի վրա է։ Իհարկե։ Այսինքն մենք որակային հարաբերությունը համեմատելու փոխարեն, որն է ճիշտը, որն է սխալը։ Մարդկանց լարում են, որ այս ինչին սիրի, այս ինչին ատի։ Այս մեկին սենց ատի, էլի նայում եմ այսօր, էլի վիդեոներ, հիմա էլ Արցախի ընտրություններից առաջ են նույն խաղերը խաղում։ Անպատասխանատու օգտատերեր YouTube-ում, որ դնում են վիդեոներ, այս ինչը մարդասպան է, այն ինչը կաշառակեր է, ու չգիտեմ ինչ է, Factor TV-ը, որ տենց բաներ եք սենց դնում on-line։ Դուք միած ստուգել եք փաստագրությունը, եթե դուք ապացույց ունեք, դուք ինչի դատարանների դռներում չեք։ Ու հետո սկսվում է արդեն են վիդեոբլոգերների այդ ինֆորմացիոն պատերազմը, որը կատարվում է, այսինքն չեն թողնում, որ մարդը քաղաքացին հարաբերակցվի իր սահմանադրության հետ, իրան չեն տալիս ինքը հասկանա այդ ինչ բան է, իրան պահում են էմոցիոնալ էտա զոմբին, էմոցիոնալ այն լարվածության մեջ, այն հոգեբանական վիճակի մեջ, որը պետք է որպեսի ներկայիս վարչակազմը դրանից օգտվի ու մնա իր իշխանական աթոռին ու իրականացնի այն ծրագիրը, որի մասին ես այսօր խոսել եմ։ Այն հետին լայվերը մի ալարեք, բացեք, միացրեք, իրեն կարճ են, այդքան երկար չեն։ Այսինքն, երբ որ դուք տեսնում եք, որ մեր սահմանադրությամբ հաստատագրված սուվերենության դեմ կատարվում է ծրագրավորված գլոբալիստ նեոլիբերալների արշավ, այնպիսի տնտեսական համակարգի մտածելակերպով, որը ընդհանրապես աղերս չունի Հայաստանի իրողության հետ։ Երբ որ դուք տեսնում եք, որ ներկայիս վարչակազմը ավելացրել է արտաքին պարտքը, եւ մեր ամբողջ ազգը ոչ միայն պարտքի տակ է մնացել, այլ արդեն ծնվող երեխեքն են այդ պարտքի տակ մնալու, դուք պետք է հասկանաք, որ այդ գումարները չի տրվում սիրուն աշկերի համար, դա բարեգործություն չէ, նրանք տրվում են տոկոսներով եւ նրանք տրվում են գաղափարախոսական, սկզբունքային եւ արժեհամակարգային փոփոխություններ ստիպելու ծրագրերին զուգահեռ։ Ու այդ էր, որ այսօր անընդհատ ընդհատվեց լայվը, ես դա էի ուզում բացատրել, որ երբ որ մենք ունենք սահմանադրությամբ հաստատագրված սուվերենության հստակ համակարգ, մենք այդ կետից ելնելով պետք է դատենք, թե ինչպիսին է մեր իշխանությունը, ինչպիսի գործելակերպ ունեն կուսակցությունները, նայենք ոչ թե իրենց խոսքերին, այլ նայենք իրենց գործերին, ու ստիպենք, որ հենց իրենք համապատասխանեն իրենցից ասած խոսքերին։ Ես ուզում եմ, որ իմ նախագահը գեղեցիկ խոսք ասելուց զատ, գեղեցիկ գործով դա ապացուցի։ Եվ ոչ թե абստրակտով ասի, մենք կարիք ունենք ազգային արժեհամակարգի, չգիտեմ ինչ, դե ասա տեսնեմ որն է, պարոն նախագահ։ Եթե առաջին հյուրը, որին դուք հրավիրում եք Հայաստան, Էլթոն Ջոնն է։ Իսկ Իսրայելում ընտրությունների Նետանյահուի ընտրությունից առաջին հյուրը նույն ձեր Մեծ Բրիտանիայից, նույն այդ տերերից դե արի մի ասա, իրանց ռազմական ուժի գլխավոր շտաբի հրամանատար գեներալն էր։ Այսինքն այդ երկրները իրենց գեոքաղաքական շահերով քննարկում են ոչ թե իրանց ներքին հարցերը, իրանց ներքին կեղտոտ լվացքը դրսին ցույց տալով, իբր թե ես ներսում Նյուրնբերգ եմ անում, այլ ինքը դրսինների խաղին է մասնակցում, այդպես անելով։ Ես ուզում եմ իմանամ, ձեր ազգային արժեհամակարգ կոչվածը ո՞րն է, իր վեկտորը ո՞րն է դեպի ուղված, իր վեկտորը ուղված է դեպի արտաքին թշնամի, հանձինս Էլթոն Ջոների միջազգային ֆինանսական ինստիտուտների, որտեղից դուք պարտքով գումար եք վերցնում, չնայած ինքներդ կարեք ձեր իրենց գումարները տայիք, որ մենք չմուրայինք մուրացկանի պես աշխարհին։ Որ որոշ կանայք եւ որոշ պարոնայք Սփյուռքում ճամփորդելիս ոչ թե մուրային իրենց ֆոնդերի համար, այլ լիներ հստակ բյուջե, որտեղ Սփյուռքը հստակ ձևով հստակ ծրագրերի համար տալիս է այդ գումարը, եւ մենք կառուցում ենք օրինակ հյուսիս հարավ մայրուղի 8 միլիոն հայ, ամեն մեկը $1 էլ տա ինչ որ մի բանը, չէ՞։ Բայց դուք չեք աշխատում այդ ուղղությամբ, նշանակում է այդ ձեր ասած ազգային արժեհամակարգը ուրիշ բանի նկատի ունի։ Ի նկատի ունի, որ ձեր ԿՊ-ական, ՀԱԿ ու լևոնական թիմերը իրանք, քանի որ գործել են օտարերկրյա կազմակերպությունների ծրագրերով, այդպես եք դուք ձեր գոյատևումը ապահովել երկրի ներսում, իսկ դրսում ինչ որ խորհրդային Հայաստանից գողացել տարել հենց դուք էիք շրջանառության մեջ դրել ու գումարներ աշխատել ու դրանք յուրացրել
ու դրանցով դուք կարողացել եք Սփյուռքի տարբեր օջախներում, օրինակ Գլենդելում, հայապարակտիչ գործունեություն ծավալել, որպեսզի դուք քաղաքական հաղթանակի գաք։ Դա նշանակում է, որ այն ինչ որ դուք եք ասում ազգային արժեհամակարգ, ըստ ձեր իսկ գործելակերպի միանգամայն տարբեր է այն ազգային արժեհամակարգից, որը կա յուրաքանչյուր հայի մեջ, եւ ես սա ասում եմ որպես կասկածից վեր մի որակ։ Եվ այնպես է ստացվում, որ այդ որակը մենք տեսնում ենք այլ կուսակցությունների կանոնադրության մեջ։ Ձեր կանոնադրության մեջ ազգային ոչինչ չկա։ ՔՊ-ի մեջ ազգային ոչինչ չկա։ ՔՊ-ն ունի պարլամենտի անդամներ, ովքեր ասում են Սորոսը լավ բան է անում Հայաստանի համար։ Իսկ ես ուզում եմ, որ ես հայի անուն լսեմ, որ հայն է լավ բան անում Հայաստանի համար։ Ես ուզում եմ ունենամ հայ Սորոս։ Ես ուզում եմ, որ իմ իշխանությունը իմ անունից չհարամի հարաբերությունները այն հայ գործարարների հետ, որոնք ՔՊ-ի տնտեսական տեսլականը նի то что չեն կարում կիսեն, այլ համարում են դա պլինտուսից ներքև տնտեսական ծրագիր, ու դա այդպես էլ կա։ Այսինքն այնպես չի, որ այդ մարդիկ պետք է համապատասխանեն ձեր քաղաքական նեղ այս հայացքներին, իրանք ավելի լայն են, իրանք ավելի մեծ են։ Օրինակ Սորոսը լայն է, ինքը մեծ է, ինքը ինչ է ասում։ Ինքը ասում է բաց հասարակությունը դա այնպիսի տեսություն է, որտեղ չկան որևէ սահմաններ երկրների միջև, չկա ազգային արժեհամակարգային որևէ տարբերություն ազգերի միջև, չկան բանակներ իրար դեմ մարտնչող, այսինքն դա ավստրիացի իր պրոֆեսորի, Լոնդոնի London School of Economics-ի իր պրոֆեսորի ինչ որ ուտոպիա է, որ ես որպես ասենք, ինչ ասեմ, ցանկացած իրավաբանական ֆակուլտետի առաջին կուրսեցի, գիտի որ մի 100 հատ այտենց ուտոպիա գրածներ կան, ու տենց իդեաներ կան։ Նույն Պյութագորասը, նույն Պլատոնը, նույն Արիստոտելը իրանք գրել են այդ յուտոպիայի մասին, չէ՞։ Այդ յուտոպիայի մասին շատ են, բայց իրանք ասում են, որ սա ուտոպիա է, այսինքն ինքը չունի գործառական որևէ հատկանիշ, որ պետքա մարդը էվոլյուցիան ապրի բնականոն ձևով, այսինքն պետքա սկզբում ժողովրդավարությունները ծնվեն զատ երկրներում, այդպես հարաբերվելով, առանց իրար միս ուտելով, առանց որևէ գլոբալ էլիտայի, որը ամեն անգամ իր գանձարանը դատարկվելուց պատերազմի պատլոգա սարքում գնում հարցակում ուրիշ երկրի վրա, այսինքն մենք պետքա էվոլյուցիան ապրենք, չէ՞ մտավոր, որպեսզի կարողանանք ինչ որ հայտարարի գալ։ Որպեսի ինքն իրան ստացվի այդ բացասարակությունը, բայց մենք ունենք Սորոս, որը վերցրել է այս գեղեցիկ իդեոլոգիան, ինչպես եվրոպացի գաղթականները ճակերտավոր, որոնք հարձակվում էին հնդիկ աբորիգենների վրա Ամերիկայում, իրանք այնտեղ ավետարանը մի ձեռքով էլ հրացանը, չէ՞, նախ հիպնոսացնում էին, հետո գյուլում էին, հետո հողն էին վերցնում ու ոսկին էին վերցնում։ Այս բաց հասարակություն կոչվածը դարձել է այս դարի հիպնոսը, որովհետև ինքը ժողովրդավարական մեխանիզմների հետ, այդ ինքնաբուխ ներսից ծնված ժողովրդավարական մեխանիզմների հետ ոչ մի աղերս չունի։ Ինքը հրաշալի փակեջինգ է, ինքը շատ հրաշալի փաթեթ է, որով դու կարաս հիպնոսացնես, զոմբիացնես ցանկացած հասարակության, իրան պարակտես, եւ քանի իրանք իրար միս են կրծում, դու իրանց գեոքաղաքական կարգավիճակը ճկես եւ շեղես դեպի քեզ համար շահութաբեր այնպիսի իրադրության, որ դու ավելի ես լավացնում, ավելի կրեդո ես շահում իրանց շրջապատած երկրների հետ, որոնց հետ դու ունես շատ խորը ու շատ լայնածավալ տնտեսական հարաբերություններ եւ ֆինանսական շահեր, օրինակ Թուրքիան եւ Ադրբեջանը։ Եվ այնտեղ ներդրում կատարած անգլո-ամերիկյան, գերմանական, ֆրանսիական տրանսնացիոնալ կորպորացիաները։ Եվ այդ կորպորացիաներում ներդրումներ արած silent investor հանդիսացող արդեն մի քանի սերունդ, հին եվրոպական եւ ոչ միայն եվրոպական էլիտան։ Ես չեմ ուզում, որ այս հիպնոսացման փաթեթը չերես Elton John, չերես Սորոսատիպ կերպարներ ազգային ժողովում, չերես սորոսական անդամներ ՔՊ-ի հոգաբարձուների խորհրդում ստիպվի իմ ազգի վրա եւ ասվի, որ սա հարիր է մեր սահմանադրությանը եւ մեր սուվերենությանը։ Ոչ։ Այդպես չէ։ Նրանց փողի իշխանությունը ներթափանցել է միջազգային ծրագրեր, միջազգային սննդի, միջազգային իբր թե աղքատության դեմ պայքարի, այն որ վակցինացիաները հետն է գալիս, այն որ ուսման տարիքը, ուսման ծրագրերը գնալով երկարաձգվում են եւ մարդիկ
ինչպես որ Եվրոպայում է ստացվում, 30 տարեկանից առաջ չեն ամուսնանում, երեխեք չեն բերում։ Այն որ հասարակության մեջ քարոզվում է ոչ թե ընտանիքը որպես հասարակության հիմնական հիմնավոր բջիջ, այլ անհատը իր գենդերիզմով ու գենդերները կարան լինեն անսահման քանակությամբ։ Այսինքն ամեն ինչ արվում է, որ երեխեք չծնվեն։ Այսինքն բնակչության թվի կոնտրոլ է սա։ Այսինքն ինքը որ փաթեթավորված է բաց հասարակություն, էվոլյուցիա, մենք պրոգրեսիվ ենք, մենք չգիտեմ ինչ ենք։ Այդ պրոգրեսիվիզմը մենք տեսել ենք բոլոր դարաշրջաններում, բոլոր կայսրությունները ինչ որ այդպես ուպակովկա են ստեղծել, ինչ որ փաթեթ, այդ փաթեթով գնացել են հավ ազգ են գտել կամ էշ ազգ են գտել, փաթել են դրանց վզին, նրանց գլխին հիպնոսացրել են ու հուպ կուլ են տվել։ Ու անպայման, երբ որ դուք ասում եք ազգային արժե համակարգի չգիտեմ ինչ դուք նախագահն եք, երբ որ մենք մի տարի տեսնում ենք դուք իշխանության մեջ եք ու չկա տնտեսության զարգացման ազգային, տեսլական ազգային, այդ բառը նույնիսկ չի օգտագործվում, այլ կա դե մենք համապատասխանենք միջազգային մեր պարտավորվածություններին, մենք համապատասխանենք այնտեղ արտարժութային ֆոնդի տիրոջ հետ եք, հա, այնտեղ տնօրենի հետ եք հանդիպում, պարոն նախագահ, դուք բերում եք ՆԱՏՕ-ի գլոբալիստ էլիտայի the hoax, հա, բազաներին բերում եք Հայաստան հյուրընկալում եք։ Ինչ որ սենց չի ստացվում, ձեզնով հիանում եւ հպարտանում են Ռուսաստանի 5-րդ շարասյունը։ Այսինքն այդ sugar coating-ը որ անում եք, այդ սենց սիրուն բառերով, իրա ներսի գործը, իրա էությամբ սևությունը իրանից չի փոխվում։ Ինքը դեռ շարունակվում է մնալ ազգակործան, իսկ իմ սահմանադրությունը եւ սուվերենությունը նրա համար է, որ լինի ազգանպաստ, այլ ոչ թե ազգակործան։ Եվ սա է հիմնական այդ տեսլականը, որով պետք է նայել, ոչ թե որ անձը ինչ ասեց, ինքը պուպուշ ձածայր, թութուշ ձածայր, թթու ձածայր, քաղցրեր, դառներ, այդ ձեր կոֆեն չի, որ կոֆե տեսօր շաքարով ես խմում ու դու լավ ես զգում ու ամեն օր այդ շաքարը անդե պետք է լինի, այտենց չի։ Պետք է անպայման գրագիտության, իրավագիտակցության բարձրացման քարոզը իրականացնել որպես պետության պրերոգատիվ եւ այդ քարոզը պետք է լինի բոլոր կուսակցությունների հիմնական տեսլականը եւ դա կատարվի այն մի ազգի մոդելով, այն որ ցեղասպանության են ենթարկվել ու հիմա այդ ցեղասպանությունը դրոշի պես բռնած չեն թողնում, որ ոչ մի միջազգային կառույց միջամտի իրենց գործերին, միջամտի իրենց ապրելակերպին։ Եվ այնտեղ ինչ է ստացվում, կան եւ ձախակողմյան կազմակերպություններ, կուսակցություններ, եւ աջակողմյան, եւ ցենտրիստական, եւ կա նույնիսկ էթնիկ բաժանում սեֆարադների, աշքենազների, եւ կա իմիգրանտներից բաղկացած կուսակցություններ, ամեն տեսակ խմբեր կան, որոնք սակայն երբևէ հարցականի տակ չեն դնում իրանց երկրի սահմանները, երբևէ հող հանձնելուց չեն խոսում, երբևէ իրանց գեներալներին դնեն դատեն չեն խոսում, երբևէ չեն ասում, որ կարա միջազգային ինչ-որ ինստիտուտ գա վերահսկի իրանց բյուջեն ու իրանց փողալվացման գործառույթները, որոնց շնորհիվ իրանց մոտ ստացվել է պաշտպանության սև բյուջե, որը absolutely untraceable ոնց է հայերեն, չես կարա դու վերահսկել այդ ֆինանսների գիծը, որոնց շնորհիվ իրանք ստեղծել են միջուկային արսենալ, միջուկային սպառազինություն, որի նույնիսկ թաղած տեղը ոչ մեկ չգիտի։ Իրանցից բացի։ Ես չեմ ուզում ունենալ այդ վարչակազմը, որը ցեղասպանության ճանաչման մասին դրսում չի խոսում։ Այսօր ցեղասպանություն բառը օգտագործել է պարոն Փաշինյանը, congratulations։ Ես հասկանում եմ, պատկերացնում ինչքան դժվար է դա եղել։ Բայց ընդհանուր այդ ճառը, տեսեք, սիրուն բառեր օգտագործեց, որովհետև վախեցավ, որովհետև սահմանադրական կարգի խախտումը չկպավ, որովհետև Ջիվանիկն ու Հայկազիկը մասը չհավաքեցին փողոցում, որտեվ իմ ազգը էշ չի, որ ամեն էծի զռռոցից ելնի հավաքվի, սկսի ոչխարի պես իրանց նման բառաչել։ Ինքը ասաց, չէ, սա իմ ինքնությունը չի, հայհոյանքն ու ծեծը ու ջարդը իմ ինքնությունը չի, ու որոշեց չմասնակցել։ Իրանց ընտրությանն էլ 52%-ը որոշեց չմասնակցել։ This is a majority. It's silent, but it's a majority. Ու այս silence-ը, այս ձեզ այսինքն անց pressure-ի տակ է դնելու, այսինքն արտուկվեք, տափակվեք ասֆալտին մնաք։ Հենց ձեր իսկ ասած բառերով, ձեր լեզվամտածողությամբ ինչ եղել է, ձեր վրա է գալու։
Արդեն երբ որ չկպավ դա, այսօր մի քիչ պուպուշ թութուշ բաներ ա խոսում, բայց նույնիսկ մայիսի 28-ի ճառով ինքը սիրաշահում է դաշնակներին, այսինքն այդ մարդը պրոբլեմ ունի, պատմությունը տեսնի մեկ այսպես օրգանական գծով, էլի, ոնց որ ես մարդ ես ապրում ես, ծնվել ես, ասենք 2-ից 6 տարեկանը կաս, ու մեկ ես մի հատ պրաբելա գնում իր մոտ, մտքում, ասում է 2-ից 4 տարեկան ես ուրիշ մամայի պապա երեխա էի, հետո նենց մի 2 տարի են որ քոր Լևոնների մաման պապան, այդ թվերին ոչ մի բան չեղավ, չկա մութա չեմ հիշում, մեկ էլ հա 8 տարեկանից 12 տարեկան մի հատ ուրիշ մամա պապա ունեի, չհասկացա, այս երկիրը որփանտեր է, ինչ է, կարող է դուք եք այտենց որփանտեր մենտալիտետով, մենք էլ հոտայից չենք։ Ոնց կարելի է պատմությունը մաս-մաս բաժանել, այսօր է խոսում առաջին հանրապետության մասին, որպես ինչ-որ դաշնակների նվաճում, ուզում է դաշնակներին այսպես լպստի, որովհետև տեսավ իրանց կազմակերպած ցույցը դեղին քարտով, ու մոռացա, որ ինքը իր ջիվանիկին ու հայկազիկին հավաքել էր, որ անում թե իրանք կարմիր քարտ ցույց տան դաշնակների, դու ինձ դեղին քարտ, ես քեզ կարմիր քարտ, այս վիճակներով։ Հիմա ուզում է փուփուշ թութուշ անի sense դաշնակներին մի քիչ բան, որովհետև Հրանտ Մարգարյանի վրա էլ հարձակումը ուզում է sense իր ավերից մաքրի։ Ոնց ասում է, ոնց ջիվանը հրապարակից ասեց Արցախի նախագահի գլուխը քարով ջարդելու ենք, էդ ով ասի, ով է իրան թողը, հələ բերեք տենամ, այս վիճակների մեջ, որ ոստիկանապետը այդ հարցը պետքա տա ու կոնկրետ հարց տա կոնկրետ մարդկանց ու կոնկրետ այդ պատասխանատվության ենթարկի կոնկրետ ասացի համար։ Եվ ոչ միայն ոստիկանապետը ազգային անվտանգությունը, որտեղ պարակտում է ստեղծում Արցախի եւ Հայաստանի միջև։ Այն լագոտ լուգուտն են, որ գնացել են ասում են Հայաստան, Արցախը Հայաստանի մարզ է, ինչ որ տես լեյբլ են։ Դրանց է պետք է ԱԱԾ-ն հավաքի։ Այսինքն ոչ նախագահը, ոչ վարչապետը, ոչ ԱԱԾ-ն, ոչ ոստիկանապետը, ոչ դատախազը, ոչ մեկ իրաց տեղում չեն։ The elephant in the room։ Մի հատ Նիկոլա այս եկա բաբաթին սենյակում, եք այս բաբաթին հետևով նստելա, մեր այս մի թիքա սահմանադրության վրա։ Չասեմ մարմնի որ մասով է նստե։ Հիմա փորձում եմ քաշեմ այդ անտես սահմանադրությունը դրա տակից։ Ու ասեմ դե որ դուք դες էշի տեղ եք դրել, չգիտեք որ է սահմանադրություն կա, օրենք կա։ Մի հատ նեղություն քաշեմ, մի հատ դուք կարդակ, այսպես բերեմ կողեմ աշկներներդ։ Որ չի կարելի այսպես։ Ու այսօր ինքը դաշնակա սիրաշահում անպայման ասելով ինչքան վատն են նախկինները, այսինքն նույն խաղը, ինչպես որ խաղաց մայիսին, տերորի ենթարկելով, ինչպես որ խաղաց հոկտեմբերին, դուք էլ տերորին զոհ եք գնում, տալիս եք ձեր ձայնը, այն խայտարակ օրենսդրական նախագծերին, որոնք այսօր մեր պարլամենտում քննարկվում են։ Մեկ անցումային արդարադատությունն է, մյուսը գենդերային հավասարությունը։ Այսինքն իրանք գիտեն, որ իրանք փոքրամասնություն են երկրում, իրանք գիտեն, որ այն ընդդիմությունը, որը այսօր խորհրդարանում չի, այդ օրինագծերի ընդունման դեպքում ընդունակ է եւ կարող է եւ ունի բոլոր հնարավորությունները ոտքի կանգնելու իրանց տակով անելու։ Դրա համար է ինքը նույնիսկ այսօրվա ազիզ օրը օգտագործում իր քաղաքական ինչ-որ նեղ շահերը իր աթոռի վրա մնալու հարցերը լուծելու վրա։ Իսկ դա այնքան փոքրոքությունը, այնքան ազգատյացությունը, որովհետեւ այսօրը ազգային օր է։ Այսօրը միայն դաշնակցության օրը չէ, պարոն Փաշինյան, այտենց օր չի, որ դու քաղաքացու օր եք կազմակերպում, խորոված եք ուտում ԿՊ-ով, այն մնացած կուսակցություններն էլ հոտենց չեն։ Մի հատ պետք է համապատասխանեք, այսինքն դուք լիքը էպիզոդ եք բաց թողել, Լևոնի հավաբնում ապրած ժամանակ, դուք մոռացել եք, նայեք, թե ինչ է կատարվում երկրում, դուք չեք տեսել։ Իմ նման մարդիկ լայեղ են արել, ձեզ հիշացրել են։ Բայց դուք չեք լսում, դուք Լևոնի արևով եք երդվում, ինչի համար էլ իմ նման մարդիկ ձեր հետ չեն համագործակցել ու չեն համագործակցի, որովհետև Լևոնի մարդիկ այսօր ձեր խորհրդականներն են։ Այդ օրը, այս օրը, Սարդարապատի օրը, ինքը պետք է մեզ բոլորին հավաքի իրար, ջնջի քաղաքացիական պատերազմների եւ պառակտումների բոլոր էջերը։ Ինքը այսօր ուներ հրաշալի հնարավորություն հանդիսանալու ազգի առջև բոլոր կաթողիկոսների, բոլոր նախագահների եւ Արցախի հանրապետության եւ Հայաստանի հանրապետության միասին, որտեղ սա մեր առաջին պետությունն է, որը ողջը շնչում է սահմանադրությամբ ու պետությամբ, հասկանում ես, ինքը շնչում է որպես պետություն, հասկանում ես, ոչ թե Իջևանի գեղ, որտեղ խոզ են մորթում ու ճղում է այդ անդեր խոզը, ուզում է մեր ուղեղը իր ճղոցով մտնի, ոչ։ Դուք Արցախին չէիք հրավիրել այսօր, բայց Արցախը ձեզ շնորհավորանք ուղարկեց։ Դուք Արցախին չէիք շնորհավորել, բայց դուք Արցախ ձեր ճառում իբր թե նշեցիք,
նախկիններից խոսելով, անամոթաբար։ Եվ ձեր մարդիկ են, որ այդ նույն ազգային ժողովում գենդերայինից ու անցումայինից զատ խոսում են ինչ-որ Նյուրնբերգից։ Խոսում են ինչ-որ Նյուրնբերգից, դուք իմ հերոսին ուզում եք Նյուրնբերգ սարքեք։ Իսկ ես այսօր կարդացի, ես ձեզ ցիտեցի, ես չգիտեմ ինչ լեզվով խոսամ։ Միջազգային կոնֆերանս է եղել զինվորական դատախազների, կոնֆերանս նվիրված մարդկության դեմ հանցագործություններին և դրանց հանդեպ կիրառվող պատիժներին։ Իսրայելի գլխավոր զինվորական դատախազը վերակացել և ասել է Հաագայի դատարանը ոչ մի յուրիսդիկցիա չունի, կներեք, եթե հայրենը չեմ հիշում, մեր որևէ գործերի հանդեպ Իսրայել-Պաղեստին կոնֆլիկտի հետևանքով։ Իմ երկիրը ստեղծել է ժողովրդավար համակարգ, ոնց է ստեղծել, հիշացնեմ, ոչ թե միջազգային ֆինանսական ինստիտուտներից ու Սորոսներից ու Փորոսներից ու ՄԱԿ-ից, անես չի, որ ՄԱԿ-ը որ փող է տալի հալալ է, էդ էլ է հարամ։ Մի ասեք, որ ՄԱԿ-ի եսիմ ինչի ծրագրի պարտավորվածությունները իրանք պարտադրված են, ցեղասպանության կոնվենցիան է պարտադրված, թող մի հատ այդ բավարարեն, հետո մենք մնացածը կասենք, կամ Իսրայելը քանի հատ տենց ՄԱԿ-ի ռեզոլյուցիայի վրա էս տշած ունի, փղի պես նստել այդ ռեզոլյուցիաների վրա ու այն բանից արած ունի։ Որտեւ իրան ցեղասպանել են, ինձ էլ են ցեղասպանել ու սպառնում են ամեն օր, որ էլի են ցեղասպանելու, իսկ իրեն չեն սպառնում, ինքն է սպառնում նախորոք ու ճիշտ է անում։ Ասում է, ես ստեղծել եմ ժողովրդավարական համակարգ, որտեղ ես ունեմ անկախ, ուժեղ, լավ զարգացած դատական համակարգ։ Ես իմ երկրում կլուծեմ, թե ես ում եմ դատում ու ոնց պաղեստինցիների հանդեպ կատարած այս կամ այն հանցագործության համար։ Ես եմ այդ որոշողը, դուք ոչ մի jurisdiction չունեք։ Այ ես ուզում եմ լսեմ, այդքանի հետ Անդրանիկ Քոչարյան, քանի հետ Վլադիմիր Կարապետյան, քանի հետ Նիկոլ Փաշինյան, քանի հետ Տիգրան Ավինյան, քանի հետ Աննա Հակոբյան, քանի հետ Թագուշիկ, Լուլուշիկ, Տուտուշիկ, Լարուշիկներ կան, որոնք հասկանում են այն ասացի այս իմաստը։ Այդ նշանակում է, թե իրանք չեն հասկանում, մենք ուրիշ ազգերից ենք։ Նշանակում է ինքը չգիտի ինչ բան է ցեղասպանությունը։ Նշանակում է ինքը մտածում է, որ իր անվտանգությունն ու պաշտպանությունը Ատենց նվերա, ինքը մենակ որ ծնվել է, ինչ որ մեկը պարտավոր էր իրան պաշտպաներ։ Ու ինքն էլ իրավունք ունի թքած ունենա դրա վրա։ Թքած ունենա, որ այս գեներալը, այն գեներալը, այս նախագահը, այն նախագահը իր ընտանիքը գրադների տակ պահել է այնտեղ, այդ սահմանի վրա։ Իր աչքի առաջ իր հարազատներն են մահացել, իր հարազատներին տանջել են, խոշտանգել են։ Ու ինքը այդ գնով հաղթել է, որ այսօր մի հատ լարուշիկ, այսքան որ կներեք էլի, այսքան հետևով գանգնի, I'm sorry, I'm really sorry, բայց ես ուրիշ ձև չեմ կարող ինձ մասին խոսամ, կներեք։ Վերա ընկել իմ ազգային ժողովում, ու ինքը խոսում է ինչ որ դատական համակարգից, որտեղ պետք է Ամերիկայից ինչ որ մեկը գա, աֆրիկյան անցումային արդարության էքսպերտ, ու իմ Հայաստանում ինձ բացատրի, թե որն է ինձ համար ցանկալի դատական համակարգը։ Ես ուզում եմ իմ սփյուռքահայ բարեկամները ինձին նամակ գրել են առաջ, աս ամեն փաստարկներուն ծանոթանաք եւ վերջի ինձի գրեք։ Ինձից էր հոգեհուզական, ասինչին գսիրեք, ասինչին տեսակ, ասպես խոսեցավ եւ դուք ուզվեցիք, ասիգա իմ գործս չէ։ Ես Խալիլ Ժբրան գարտամ գոր, շատ գուզվեմ, Պլատոն գարտացած ադեն ես ասենք արցունքներս կեդեր գտարնա գոր, ինչ գիտնամ, բայց ես ասոր մասին ցեզի նամակ չեմ գրեր գոր։ Չեմ ասեր գոր, գիտես Պլատոնը ինչ անց մնե, դեսնես ներ ջամփուն վրա մեկը բռնե պատուկ բաչի գսե մերսի ջագադդ բակնեմ։ Ոչ, Պլատոնին լավություն գուզես ընելն է, գարտա իրեն։ Սավի գարտացեք, վերջի խոսեք, վերջի գրեք, գարտացեք, լարան իմ երկրի սահմանադրությունը գարտացած չի գա, չի հասկնար ինչ բան է սուվերենությունը, ցեղասպանության պատմությունը չի հասկնար ինչ է թանթիգը, չի հասկնար Արցախի ազատագրումը ինչ է, մարդը նստեր իրեն համար, գսե գոր, ես ադրբեջանցի շատ մդերին բարեկամներ եւ ընկերներ ունեմ, ես գուզեմ ազատորեն երթալ եւ գալ եւ իրենց դեսնել, էջանիկս քեզի մեկը բռնած է Հայաստան, քեզի մեկը տերցանով գաբերենք չենք ցկեր գոր, աման լարա եգուր քեզի ձարին գաբեմ, չլա որ դու ելես երթաս ադրբեջանցիների քու բարեկամներու դիվասկականներու հանդիպեսոն Չլա որ տուն եւ Լևոն Փարսեղյանին դղան եւ այդ ասուլը եւ այդ փաշուլը եւ այդ մյուս կակուլը չլա որ
Երթակ եւ ադրբեջանցիներուն հետ ջաշուտեք, աման ամենու ձարերուն պիտի գաբենք, ադրբեջաներն մեջ ջագարդին պիտի տնենք, աման չլա որ երթակ, հոգիս ազատ ես չէ, Տուն Հայաստան ինչպես կաբրես, ինչպես հոնսեփականություն ունես, Ռոբերտ Քոչարյանի ընդունած օրենքներով, Սերժ Սարգսյանի ընդունած կանոնադրությունով եւ իր Սփյուռքի նախարարության ծրագիրներով, անանք չեմը։ Տուն կանադական պասպորտ չունես նե, մեջդ հայերեն անուն ասկանունդ գրված ջանիկս, ինչի չես թռներ գոր։ Հայ Երևանեն չես կրնար թռիլ, I'm so sorry, կալանքամին Թորոնտո իջնասն է, ուղիղ, օտագայնեն չելես, ուղիղ ասան գերտաս, Տեբի Բաքու թռնող օտանավը գելես, վազելով, ասանք մեծ գարոդով, ասանք գվազես քո ադրբեջանցի բարեկամներուդ քով, օտանավին արջևեն գտրես, օքեյ, տուն առաջին բադը պիտի լասա, օտանավին արջևը, գերտաս գիչնաս Բաքու, եւ ասանք քվակ գսես կոր, եւ գսես ես հոս եմ իմ ադրբեջանցի բարեկամներ, եկեք, ես ցեզի սիրող հայ դեսա գնեմ, ստոդյալո արիմիասը, As ամեն գեղցիկները երբ որ գտեսնեք որ մարդիկը բան մը գսեն, ուրիշ բան մը գսեն եւ ուրիշ բան մը գմդածեն, ասիկա պետք է ձեր հոգը ըլլա։ Ոչ թե որ ասին չաղվոր է, անիչ ասանգի, անիչ հակուստը ասենք հակվեցավ, եկավ մեզի հետ հանդիպումի, անանք քեղեցիկ բաները սավ շատ հուզվեցա, ինչ գիտնամ, մի հուզվիր, հուզվեսնա պիտի խուզվի սվերջը, բուրտը բիյարը, պիտի փրդրը պիտի դանի ադիկա։ Թուրքին բեսը 15 թվին պիտի ասեն քեզի խուզե բան մը չմնա քեզ մե։ Վերջի ասենք անաբադերեն քալելեն, բահվդերեն քիշերները միայն քալել, քիշերը կայլերեն շնակայլերեն պիտի վախնաս, օրվան մեջտալ թուրք ասկերեն պիտի վախնաս, ինչել է մինչև սուրիացումը եւ իրաքցիը հանդիպես, որ ողջ մնասիլ է։ Սավի թուրք սիրելը դարձել է օրջիմը ելեր է այլևս, գարավարությունը եւ օրենստրականը եւ ասկային ժողովը, քիչիկա նախագահ Էլթոնին միջոցով, արդվենը իրիկու թուրքը սիրեն գոր, քիչիկա հայ սիրեք, Իմ դեսակ հայս թզի կխանկար է գորյանի, առանց հայոյանքի, ծեզի օրենքները խոսող, ծեզի օրենքները բացադրող, ծեզմը բացադրություն բանչող հայ է քու չսիրածը դեսակ հայն է, կեզի թուրքը ավելի ընգալելի, ավելի ընդունելի է կան քու հայրենագիցըտ, որ քու հետըտ համացայն չէ, At նույն թուրքը, որ ամեն երկրորդ օրը կեզի գսպարնա գոր, որ պրնեն է կեզի չպիտիս է, լարա ջանիգս, Տուն լման հայ ազգը լգբդա պիտի շիներ, բարակտում գներ գորինցի համար, բարև ջագատ բակնեմ եգուրաբրին հոս ոչ պիտի սե այլասկություն պիտի ընդունես, Էրդողանը անցնին է ընդրությունը, հիջապ մնալ կլխուտ պիտի կաշե, վերջնա պիտի սե պոլիսին մեջի մի աբրեր, որդև տուն երկրորդ գարկի քաղաքացի մնես, գերտաս կյուղերը գաբրես կոր, Եվ ոչ հող գունենաս, ոչ է դում, ոչ է պասպոր, ոչ մեկ պան չես ունենար, ճոջուխը դա միան թուրքերեն պիտի խոսի, մորցիր որ հայ ես, Դուք յանի ով եք ինչ պրոգրեսիվ եք, որ եկեր ես եւ ինձի 21-րդ տարին, երեք ինձի սպառնացող թուրքին, հոգեբանությունը եղեր ինձի կբացադրես, եղեր տուն շատ ավելի հասկացող ես, շատ ավելի տուն շատ բարեկամ ասենք the peace, peacemaking-ը խաղաղասիրությունը մեջը գելլե գոր սուրճի պես կտապի գոր, բայց համով սուրճը թափված եւ այրված սուրճը չէ ջանիկս, համով սուրճը ադվորսերը վրան մնացած է եւ ճիշտ ադենին գրակը գմարես գոր որ իր համնալ մեջի մնա, սերնալ վերը մնա, և խմես և ասես օխայի, և կավատ մգլա, ծերքով այլևս կավատնա չէ, մի այրացի հոտը ելեր գթապեք որ ամեն հայության վրա է, բադերազմի վարոդի հոտ պիտ տարնադիկ այլևս, և ասպարս բաները մենք պետք է լայվ մտնանք և բացադրենք, ոտև եղեր տուք չեք հասկիներ, չեք կիդեր ինչի մասին գխոսեմ, շատ աղվոր ալքիդես, բայց կու տրամատ կու գյանքիտ հոգսերըտ, at տրամը որ գուկա գոր, At հագարակ գողմեն գուկա, ինձ մե տրամ չի կար գոր, ինձ մե կեզի լսելը, ասպաները, խերչիլար մեջի, խերչունիստուն, կու խերը թոնդեղեն է, նախագային խերնալ Էլտոն Ջոնեն է, Էլտոն Ջոնով ինձի զարմացնես ինձ ասկային արժի համագարկ և երիտասարդները թողոս, որ երիտասարդները, մխիթարը, որ թուրքական NGO-ների հետ ծրագրերի ամասնակցել, սև սպիտակ երիտասարդներ են, Դաշնացության երիտասարդությունը, ՀՀԿ երիտասարդությունը, լրիվ ուրիշ կարծիք են, իրանց համար այսեն զտարյուն պարզա ինչ է ազգային արժե համակարգը, պարոն նախագահ, իրանց հետ խոսել եք, հանդիպել եք, չեք հանդիպում, չէ՞։ Այդ օրը, որ պետք է սահմանադրական կարգը պահպանեք, որ երիտասարդությունը իրար միշտ չուտի, հասիպես այդ օրը Ղազախստան ձեր որդաղների հետ հանդիպման էիք։ Հաջորդ օրն էլ եկաք էսանտեր չինացիք էին եկել, Էլի բաղ չվիճակվեց սահմանադրական կարգը պահպանելու, հարամ, թու, ես իշքան է ուզում ես մարդը պահպանի չի ստացվում մոտը։
Չինացիների հետ առանց վիզայի պայմանների, այսպես բոլորը ուրախանում են։ Դե ինչա որ չինացիները թող գան։ Երևի Ռուսաստանում չեք տեսել ինչա նշանակում չինացիները թող գան։ Ականատես չեք եղել։ Ես ձեր, ինչ են ասում, ադրբեջանասեր, չինասեր եւ հնդկասեր ջաններին մեռն են, վայել եք, անենց գան, լավ վայել եք, ձեր տներն մտնեն, սենց սիրուն, հա? Այսինքն այդ Կանադան, Ամերիկան, նույն Մեծ Բրիտանիան, պարոն նախագահ, այդ որ ամեն չինացու, ամեն հնդիկի, սենց մի 10 տեղից միացնած մինչև 7 պորտ քննության է ենթարկում, տեսնի ինչ ձիրքեր ունի, ինչ եսի մինչեր ունի, որ Brexit-ը կազմակերպում, որ Ֆրանսիայից բաժանվի, որովհետև այնտեղ իմիգրանտները, սոցիալիստների բերած իմիգրանտները, պատերազմներից հետո առաջացած իմիգրանտ փախստականները, գրուզավիկների մեջ են գցում, որ սահմանը անցնեն մտնեն Անգլիա, անգլիաները իրաց տշում հետ է ուղարկում։ Այսինքն այն երկրում չկա տենց բան, բայց մեր երկրում կարելի է։ Ինչու ախպեր, ես Անգլիայից ինչով եմ պակաս։ Էլի թող գան չինացիներն ու հնդիկները, հարգելի հնդկասերներ եւ չինասերներ։ Ես չեմ ասում, որ չգան։ Բայց դուք չեք ուզում մի հատ վիզովի ռեժիմով հասկանաք, այս մարդը առողջությունը ինչպես է, այս մարդու մենտալիտետը ինչպես է, այս մարդը ինչ որ մի տաղանդ, մի չգիտեմ ինչ ունի, որ քո երկրում չկա, որ դրա համար է ինքը գալիս։ Թե այս մարդը գալու է, ու քանի որ ինքն իրան, իր երկրում, իր ապրող ընտանիքին, իր ամեն օր ուղարկած այդ $1 այսպես ծով է, ավտոմատ նշանակում է, որ քո նվազագույն աշխատավարձը այդպես նվազը մնալու է, դու մնալու ես այդպես աղքատ։ Որտեվ քո աշխատավարձը չի բարձրանալու, որտեվ դու ասես չէ, ես ուզում եմ սոցիալական ավելի բարենպաստ պայմանների աշխատանք, ես ուզում եմ դու իմ առողջապահությունը ապահովես, ես ուզում եմ որ դու իմ երեխեքի կրթությունը ապահովես, քանի ես քո մոտ աշխատում եմ։ Ինքը կասի չէ, եթե դուրը չի գալիս հել գնաստուց, որտեվ ես մի հատ չինացի ունեմ, մի հատ հնդիկ ունեմ, որը պատրաստ է այդ գումարի կեսով իմ մոտ աշխատի։ Ու դա ստացվում է, այ հենց այն կալպակը, որի տակ մնալու է քո նվազագույն աշխատավարձը, ինչքան է Զարուհի Բունյաթյանը իր կաշվից դուրս գա ու ասի, որ ես ուզում եմ, ես այսպես, ես այնպես, գործ չունեք, հիմա Զարուհի Բունյաթյանը ինչը, զբաղված է, գենդերային հավասարություն սովորացնելով առաջիկա 5 տարիների ընթացքում ու անպայման դրսից եկած գումարներով, անենց չի որ մենք ներսից ենք ուզում կանայք ու տղամարդիկ իրանց դերերում լինեն, Զարուհին է որոշելու, մենք ինքը մեզ լուսավորելու է, մենք այսքան դար ապրել ենք, ոչ մի բան չենք իմացել, այն բարբարոս Եվրոպան, որ ինկվիզիցիա է ապրել, կանանց բռնխալ ունենալու համար վառել է, խոշտանգել է, չգիտեմ ինչ, Զարուհին լուսավորել է, որ ինքը կարա ինչ-որ սեքսուալ կյանք ունենա, ինքն էլ այդ մանրամասները մեր հետ կիսվի, որովհետև ինքը cool ու progressive է, իսկ մենք հետամնաց պահպանողական ենք, այտենց բաներից չենք հասկանում, մեր երեխեքին առագիլն է երկնքից բերել, բան չէ, ինքը դրանով է զբաղված։ Ինքը ուզում է ասենց գենդերային հավասարություն բերի, ինքը թքած ունի, որ երբ որ գալիս են չինացի ու հնդիկ աշխատողները, դա կատաստրոֆա է նշանակում մեր աշխատող դասակարգի համար։ Մեր նախագահն է չգիտի, վարչապետն է չգիտի, իրանք օբշի չգիտեն, իրանց մոտ այսպես պրազնիկ վիճակ է, սենց, ծիածանագույն վիճակները, բայց այնպես չի, որ երկրում մնացածը դա չգիտեն, այնպես չի, որ եկեղեցին չգիտի, այնպես չի, որ ՀՀԿ-ն չգիտի, այնպես չի, որ ՀՅԴ-ն չգիտի, այնպես չի, որ ԱԱԾ-ի ուժայինների որոշ մարդիկ, որոշ այսպես զանգվածներ չգիտեն, այտենց բան չկա։ Դրա համար, այսօր շատ խորհրդանշական օր է իմ համար, որովհետև սա է սարդարապատը։ Եթե մենք մեր սահմանադրության վրա հենվելով ազգային ժողովում, այդ նույն գործադիրից, այդ նույն դատականից, այդ նույն ուժայիններից, այսօր սենց սարդարապատով չպահանջենք օրենքի տառին հետևել, ու ամեն մեկը լինել իրանց տեղում առանց Էլթոն Ջոների, առանց տրանսգենդերների, առանց Կիրիբաթիի, առանց ինչ-որ տրանսգենդերական ծրագրեր կրթական համակարգի մեջ մտցնողների, եթե մենք այս սարդարապատը այսօր հիմա չանենք, 100% իսկականից սարդարապատ դվայա լինելու ավելի հուշկու։ Ես գիտեմ, որ դուք պատրաստ եք և դուք այսպես տղամարդավարի և բոլորդ կգնա, կպաշտպանեք այս կոմենկոմ, բայց ես ուզում եմ Էյնշտեյնի այսպես խոսքին մտի գնեմ, էլի, այս մի անգամը ուրիշ ձև անենք։ Եկեք այս անգամ ասենք ստեղ է սարդարապատը, ոչ թե սահմանի վրա, Թուրքի հրացանի դիմաց արդեն կանգնած տգլորեն վերջին շերեփով կաստուրկով, չէ, այստեղ այսօր հիմա է սարդարապատը, որովհետև ասել է, մարդը Էյնշտեյնը ասել է, հիմարությունը դա են է, ապուշությունը դա են է, երբ որ դու անում ես նույն սխալը, նույն ձևով, դու անես նույն բանը, նույն ձևով, ու դու սպասում ես ուրիշ արդյունք։
ու քանի որ ես տեսել եմ այս կարուսելը ես տեսել եմ մի անգամ այս պատմությունը որ կարդում ես 4-րդ դարի տեսքում անդադ այս կարուսելի վրա ենք ես ասում եմ հիմա քանի որ մենք ունենք այդ պետականությունը եկեք տեր կանգնենք եկեք այս անգամ ուրիշ ձև Սարդարապատ ասենք ոչ թե ընդեղից է սկսում այստեղից Սարդարապատը սկսում է անենց մի հատ զինվորական դատախազ ունենալուց որը կարա գնա հագա նստի ասես թքել եմ քո ճակատին Ունենամ անենց զինվորական դատախազ, որի գոյության եւ գործունեության շնորհիվ ոչ մի դեբիլոիդ Անդրանիկ Քոչարյան դուրս չի գա ու չի խոսա ազգային ժողովից ու ասի որ մենք Նյուրնբերգի ենք գնում անցումային ինչ որ արդարադատության, որտեղ ապրիլի 2-ի պատերազմի այս փամփուշտները այդքան էլ լիգիտիմ չէին, այս զենք բռնողը այդքան էլ լիցենզիա չուներ, որ այդ զենքը բռներ, հետո մի քիչ որ sense աչից կրակում էր, մի քիչ այնտեղ Լարայի ու Լարուշի Լուլուշի սիրած ադրբեջանցիք մի քիչ sense անակնկալի էին գալիս, sense իրանց մարդու իրավունքները ոտնահարվում էր, աշկերտները վախվորում էր, իրանք sense չգիտեին ոնց կռվեին Ես չեմ ուզում այդպես մարդիկ լինեն ազգային անվտանգության եւ պաշտպանության խնդիրներ քննարկող ու ես իրանց հանդեպ ոչ մի հարգանք աբսոլյուտն չեմ տածում ես գտնում եմ որ իրանց ազգային ժողովում հայտնվել է եղել է պատահականություն որ իրանք էլ չէին սպասում ես գտնում եմ որ իրանք ծրագրավորել են այս ամենը որովհետեւ իրանք ապրել են այս մենթալիտիով 15 տարուց ավել Այս մենթալիթի ստեղծել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որը իմ աշկի առաջ միրես կոտորել է մեզ, ու ես չեմ թողելու, որ ինքը էլի մեզ կոտորի։ Հենց ես չեմ թողելու, որ ինքը էլի մեզ կոտորի։ Լսում ես, Լևոն ջան։ Լսում ես։ Մենք չենք մահացել, որ ցած բիզ դրած ուզում էր ուսը սատկեինք, չենք մահացել։ Live and kicking. Ես գիտեմ որ դու հայերեն ես սիրում խոսալ, but I'm so alive and kicking. I'm so going to kick you with my life. Այսինքն աշկերիցդ այսպես թռնի 15000 վեդրո արցունք, այդ սաղ արցունքները, որ իմ ազգը թափել է այդ թվերին, որ դու ես իշխել, ու դու ծնել ես, Անդրանիկ Քոչարյաններ, ու քո թխսկան հավ վիճակների տակ հայտնվել են այնպիսի ձվեր, ինչպիսին այսօրվա վարչակազմն է, այս սաղովդ բիրիքով, մեր ինչքան 90-ականներին սաղ արցունքները, սաղ այն զինվորները, որոնք էդ էին գալիս դագաղներում, մենք իրանց թաղումներն էինք գնում կազմակերպում, ու որ բենզին չկար, որ մենք մեքենաներով գնանք գերեզմանոց, մենք քայլելով ենք գնացել գերեզմանոց, ու ես այսպես սև լենտեր եմ կապել ծառից ծառ, ու այդ լենտի մեջտեղ այսպես գլխի կոր մեխակներ եմ կախել, ամբողջ մայթով մեկ մինչև գերեզմանոց, ու ես ջուր եմ լցրել թաղման եկած մարդկանց ձեռքերին, որ իրանք լվան, սառնամանիքին, Այն որ մութ էր, այն որ ոչ մի բան չկար, այդ սաղ արցունքները, որ դու նենց ես արել, որ արձանագրվի իմ մանկական մտքում, որ ես այդ ամեն ինչը տեսնեմ ու մեծանամ, այդ սաղ արցունքները վեդրոներով, live and kicking, ես քեզ իմ կյանքով, այնքան եմ քիք անելու, այնքան լացեք, այնքան ոռնակ, այնքան վնգստակ, այդ սաղ ցավը, ու դուք, որ իրա լծի տակ եք մտել, որտև այդ 90-ականների ահու սարսափը այնքան է ձեզ ընկճել, այնքան է ձեզ կոդր է, որ դուք կոդրվե դարել եք իրա շեստյորկեքը, դարել եք իրա կոնցենտրացիոնի լագերի նազորշիկները, որ դուք հասկանաք դուք ով եք ու որտեղից է գալի ձեր հեքիաթը ինչ որ մեկին Նյուրնբերգի ենթարկելու համար ես այդտեղ զինվորական դատախազ եմ ուզում ես ուզում եմ այդպես դատական համակարգ որ Սաֆարովին այսպես ականջից բռնի բերի այսպես դատարանում այսպես կտրի այդ ականջը մեր սաղի աշկի առաջ որտեվ Սաֆարովների Սումգայիթների Բաքուների հեղինակը դու ես Լևոնիկ որտեվ քեզ բերել են որ դու այդ բաները անես մեր ազգի գլխին ու դու մինչև չես սատկում ու դու դա անում ես դու պետք է սատկած ելնեիր ամոթից ու ես այդպես պետք է խոսամ ու մե դուր չի գալի ու մե դուր չի գալի այդտենց ապրեք տես դուր չգալով այսպես լսեք սատկեք ձեր սաղ հանցագործությունները լսեք սատկեք Այդ ոչ թե մենք պետք է ամաչենք այդ թշվառությունը, որ դուք եք պատճառել մեզ, որ մենք ամաչենք, ասենք, որ վերջին կտոր հագուստով, վերջին կտոր հացով, վերջին կտոր չգիտեմ ինչով։ Այդ դուք պետք է ամաչեք։ Այդ ցանկացած հանցագործը, երբ որ ինքը զոհին ենթարկում ամենաստոր հանցագործություններին, ամենաստոր արարքներին, այդ մարդուն է ամաչացնում, վիկտիմոլոգիա կա, այդ վիկտիմը զոհը զգում է, որ ինքն է մեղավոր, որ թողել է։
ինքն է մեղավոր, որ ինքն էր թշվառը, ինքը համաչում է դրա մասին խոսա, ինքը համաչում է դու զգահան լարա, ուզում ես քեզ ես սովորացնեմ ոնց է ֆեմինիզմը ելնում, ոնց են խոսում բռնության դեմ, որ բռնությունը ընտանեկան չի, բռնությունը համազգային է եղել, քեզնից առաջ եղավ լարուշի, քո գալուց առաջ, Աննա սաղ Երևանի փողոցների արցունքները տեսելա նորա մեծացե, հասկացար, ու դու չգաս ինձ գենդերիզմ ուսումնասիրես ու բացատրես, դու հերթ կանգնի, Առաջ ես իմ հարցերը կլուծեմ, հետո դու, երբ որ կասիմիլացվես ազգային արժե համակարգի մեջ, ու կդառնաս Հայաստանի քաղաքացի, ոչ թե 5 պիտի մինուտ կանադացի քաղաքացի է, Պոլնի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այն ժամանակ դու կկարողանաս ինչ-որ ֆեմինիզմից խոսած, ոչ թե Սորոսի տված փողերով, այն ժամանակ դու պետք է ինքան համապատասխանես, որ ես քեզ փող տամ, որ դու ինչ-որ հարցերով զբաղվես, որտեվ ես չեմ քո ներկայացուցիչը, դու ես իմ դու պետք է ինձ ներկայացնես, դու վիզ ես դրել այդ քո վրա, դու ոչ թե Սորոսի ազգային ժողովի падգամավորների հոգաբարձուների խորհրդի անդամ ես, սա Հայաստանի Հանրապետությունն է, եղավ, ու քեզնից առաջ Լևոն է եղել, ու դու դարել ես Լևոնի անուղակի գործիքը, ու ով որ քո հետևից է գալ, ես չգիտեմ դուք ինչ գենդերի եք, բայց ես այսքան տարի ես երկրում ապրում եմ, ես չեմ տեսել, որ հոմոսեքսուալ լինելը կամ լեսբի լինելը նշանակում է լինել անհայրենասեր, անաղուհաց քրդիշուն, այտենց բան ես չեմ տեսել, ես չեմ տեսել հույն հոմոսեքսուալիստ, որը չի սիրում իր հայրենիքը, որը գրում է որ լարայի կռիշի տակ անգնում, որ յանում թե իր երկրին տանի ես տանելու եմ ես ինչ դատարանը սաղիթ փոխելի եմ այս վիճակների մի հատ մի չրզկվեք արա Արժանապատվությունը գենդեր չունի, հասկանում եք, ինքը գենդերից վեր հասկացություն է, ինքը գաղափարախոսություն է, դու գիշերում հետ ես քնում, ինքը չի սահմանում այս երկրի սահմանները ու արժե համակարգը, դրանով չի հաստատվում երկրի արժե համակարգը, ըստեղով է հաստատվում, ըստեղով, ու եթե թողում ես, որ քո ստեղն է այտենց եղած, այդ արդեն ուրիշ պրոբլեմ է, այդ լարանչը պետք է օգնի, այդ հոգեբանները պետք է օգնեն, ու ծաղդ հերթ կանգնեք, Նիկոլ, ընդեղ չգիտեմ Կիկոլ, ընդեղ Սորոսականներ, ես իմ ինչ ծաղդ հերթ կանգնեք, առաջ Լևոնը, այն ինչ որ ինքը այսենց սաղի սարել է, մենք դրանից իրան պետք է անենք հազարապատիկ անգամ, այդ այն սիրուն ուժայիններով ազգային անվտանգությունով, հետո նոր կանդրադառնանք ձեր լացուկոցի հիմնական աղբյուրներին, որտեղ ինձ թվում է թե մենք Լևոնի դուռը փագենք ու Սորոսի դուռն է փագենք, դուք լրիվ ուրիշ ձևի մարդ եք դառնալու, դուք դաժե կիրակիրերը կսկսեք եկեղեցի գնալ, ու ոչ միայն գնալ, այլ պատարագի ժամանակ սենց գեղեցիկ հայտնություններ նույնիսկ ունենալ, որտեղ ինքը մեդիտացիա է, հասկանում եք ինքն այս մեդիտացիա է, կոմիտասի պատարագը, որ ձեզ 1000 տարի մնա, ոչ մի Սորոսի տրեյնիրով կա, ձեզ են բանից չի անես ձեր վերևի հարգը, հասկանում եք դուք հարգերով եք փոխվել, ձեր մտածելու այս համակարգը տեղափոխել եք ուրիշ տեղ, ու դուք ասում եք այս արժե համակարգը, Էլտոն Ջոնը իմ արժե համակարգն է, ոչ, այ օրինակ Էլտոն Ջոնը հայրենասեր ազգանվեր տղա է, խի, որտև ինքը իր թագուհու դեմ ոչ մի բան չի ասում, ինքը իր թագուհու կողմից սպանված Դիանայի վրա անենց մի հատ հուզակտոր երգ է երգում, սաղ ազգը երգում է մոռանում է, որ դատավարություն չի եղել, այս խեղճ աղջիկը բռնին մորթին, որտև ինքը ազգանվեր է, ինքը իր հանուն իր ազգի, ինքը կարագա մեր սաղ ազգին են բանից անի, ես ուզում եմ, որ դուք էլ հանուն մեր ազգի, գնաք Թուրքիին, Ադրբեջանցուն են բանից անեք, հասկանում եք, ես ինչ եմ ուզում ասեմ, ես թքած ունեմ դուք ում հետ եք գիշերները ինչ անում, որտեղ եք դա անում, դանելուց ինչ զգացիք, ես թքած ունեմ, դու սոցիալ նախարար ես, կրթության նախարար ես, կարաբինային ես սիրում, ում ես սիրում, I don't care, ազգային արժե համակարգը ըստեղից է աշխատում, սիրտ ըստեղ, Այն ներքևից գոտկա տեղից ներքև, ինքը միայն այնքանով պետք է աշխատի, ինչքանով քո survival instinct-ն է։ Բայց ինքը չի կարա լինի the defining instinct, հասկանում եք։ Այնտեղ ծնվում է վախը, դրա համար ինչ որ բաներ է կատարվում, հոգեբանորեն, այնտեղից բարձանում է վերև, այստեղ ներքևում, սրտից ներքև, արևային հյուսակի տա հանդիպում։ Արևային հյուսակը իրանց ասում է էքզորցիզմ անում այդ վախից, ասում է հələ մի րոպե, դու գոյատևելու խնդիր ունես, հա։ Ասում է դե իմ այդ ինստինկտները կենթանական գցի են կողմ, բարձանում ենք վերևի հարկը սիրտն է։ Ես վեդաներն եմ ես բացատրում, չակրաները կներեք, էլի, բայց այդ պատարագի մեջ էլ կա այդ, պրոստը չեք խորացել։ Սրտով ինչ ես զգում դու։ Ես զգում եմ հայրենիքի հանդեպ, այսինքն սեր, ես բռնեմ, ես մի հատ գրկեմ այս սա հայրենիքը։
Հա, սա երկրով, այնտեղ Արցախով, սա սփյուրս մոտ գրկեմ, որտեղ էլ գտնվում է։ Ասում եմ ապրես, որ ուզում ես գրկես։ Հետո ուր է բարձանում կոկորտի չակրա։ Դե խոսի այդ մասին, մի թաքցրու, որ դու տենց զգում ես։ Որտեղ է բարձանում, վերև է բարձանում, ստեղ է բարձրանում։ Այն ներսի ուղեղի տաճկը, ասում է էշտեմարանը լցրու, որ հասկանաս տեղից այս զգացմունքներիդ մասին ինչ է դուրս գալիս։ Այս հարգի ու այս հարգի մեջտեղը ասում է, դու մի հատ կանոնավորի, մի հատ գտի այդ հավասարակշռությունը։ Ու երբ որ դու այդ հավասարակշռությունը այսպես բերում հասցնում ես տեղ, այդ Աստծո կողմից տված այդ հոգևոր լիֆտը քո մեջի, մեկ էլ այսպես վերևից բացվում է ստեղ, ու սա կոչվում է թագը արդեն։ Թագը ինչի է բաց թագը, ինչի փակ չի որոշների նման, չասեմ, ինչի փակ չի, ինչի է բաց։ Որ գնա դեպի տիեզերք, ունդեղից էլի հետ ստանա, ինչ որ գիտելիքներ, ունդեղից էլի իշնի ներքև։ Ոչ վեր, սավսեմ ներքև։ Երբ որ դու ես վերևը սկսում աշխատել, քո այն ներքևը, սամո սաբոյ ինքս իր ուրախությունն էլ գտնում, իր ամեն ինչն է գտնում, դու դարդ մի արա։ Դու կարող որ այս հարգից սկսի մտածել, ոչ թե այն հարգից, այս հարգից։ Տիեզերքը այնտեղ է։ Հասկանում եք։ Ես չգիտեմ ուրիշ ոնց բացատրեմ։ Ոչ մեկ անձամբ ձեր դեմ չի, ոչ մեկ անձամբ ձեր կողքն էլ չի ու պարտավորել չի։ Որտեվ մեզ միացնողը ինքը մի հատ տարր է, որը մեր անձնական, մեր էգոյի, մեր չգիտեմ ինչից այն կոմ է, ինքը պասպորտ չունի, ինքը գենդեր չունի, ինքը գաղափար է, ինքը ազգ է, ինքը հայրենիք է։ Քո հայրենիքը գենդեր չունի, հասկանում ես, Զարուհի, Լուլու, Թագուշ, չունի, ինքը գենդեր չի։ Ինքը վերև է, ինքը աստվածային է, Աստված գենդեր չի։ Աստված հոգի է ու միտք է։ Ու քո սիրտը քեզ տվել է, որ քո սիրտը ցավ է այդ հոգու մտքի համար։ Ու որ ինքս ես ներդաշնակություն ստեղծի։ Ոնց ես դու այն մեկին սիրում, քո համերկրացուն, քո հայրենակցին, չէ՞, լսում ես դու։ Սորոսը քո հայրենակիցը չի, ցավը տանեմ, դու մինչև Սորոս մի հատ Աննա կա, Միքիչենկո մի հատ Նարեկ կա, Միքիչենկո մի հատ Արթուր կա, Միքիչենկո մի հատ Լիա կա, Միքիչենկո մի հատ Հայկ կա։ Ու մեզնից ամեն մեկից հետևս մի 500 հոգի կանգնած է։ Ու մենք ուզում ենք, որ դուք մեզ շարաբիղները այսպես ձեր կողքը այսպես դրենք, մենք լինենք ձեր ճառագայթները։ Դուք այդ ազգի լույսը մի կտրեք մեր մեջից։ Ինքը հոգևոր հասկացություն է, ինքը փիլիսոփայական, տիեզերական հասկացություն է, որը մեզ հասնում է պատարագի միջոցով։ Մեզ հասնում է մեր տաճարների միջոցով, մեր լեռների միջոցով, այդ մեր լեռների գագաթները։ Դուք ոնց կարաք Արցախը Հայաստանից բաժանեք, դուք ոնց կարաք Նախիջևանին նայեք ու չզգաք, որ ինքը հայ է։ Դու ոնց կարաս մուշու սասունը նայես ու չջոգես, որ հայ է, չզգաս։ Ոնց եք դուք դա անում, ինձ կարաք ասեք։ Այդ ինչ կնոպկեք է Սորոսը ձեր մեջ անջատել։ Այստեղը անջատել է, մենակ էլ ներքևինն է միացրել։ Ոնց կարաք այդ ամբողջ արշավը այս հայհոյանքներով, այս չգիտեմ ինչերով, որ դուք արեցիք։ Դուք ոնց կարաք ասեք, մենք հեղափոխություն ենք արեցի, ինչ ում դեմ ես, դու ինչ արել, ցավը տանեմ։ Դու ինձ տանում ես պարակտման, որովհետև Սորոսին պետք է, որ դու ինձ տանես պարակտման։ Դու իմ համար ես այդ արել, դու իմ համար չես արել։ Թագուշն ասում է, Սորոսը մեր համար լավ բան է անում, ոչ, Սորոսը իր համար է լավ բան անում, այս ձենը դե փոխի։ Սենց մի խոսա այս ձենով, Հայաստանը սենց ձենով չի կարա խոսա։ Չի կարա Հայաստանը այս ձենով խոսա, երեխեք, չի կարա։ Չի կարա Հայաստանը գա ԵԽԽՎ, ասի ես երբ որ քայլեցի Գյումրիից, ես 10 հոգի, հետո ինձ միացան երեխաները, հետո տատիկները, պապիկները, հասկանում ես, դու ինձ պոլիշոր ես սարքում որպես Հայաստան։ Դու չունես այդ։ Դու չկաս այդ, որ դու ինձ սարքես պոլիշոր, հասկանում եք, երեխեք, դուս եկեք այդ ՔՊ-ից, դուս եկեք Լևոնի հավաբնից, դուս եկեք։ Եկեք մեր առյուծների ես, մեզ Մաուգլին ճիշտ, եկեք մեզ միացեք, երեխեք, ոչ մեկ ձեզ դեմ չի, ոչ մեկ ձեզ չի ատում, այն էլ ինչ որ դուք մեզ ատել եք, այդ մեր համար մեկ է, որտեղ ես քո մեջ հայ եմ տենում, հասկանում ես, ցավը տանեմ, Լառան ես, Լուլուշն ես, Թագուշն ես, Աննան ես, չգիտեմ, ես ուզում եմ քո մեջ հայ տենամ, կարող է դու ես իմ ասածները figure out չես արել հլը, բայց ես քո Սորոսի վրով հենց եմ անցել, ես չոտկի գիտեմ ինչի մասին եմ խոսում։ Ես գամ տրեյնինգ անեմ, ձրի երեխեք ջան։ Մենակ իմ սահմանադրությունից պոլիշոր մի սարքեք, դիվանագիտական հանդիպումների, որ գնում եք, դուք իմ ազգի անունից մի մուրացեք փող, արա։
Կոմիտասի Անդրանիկի ապտակները հիշեք, չի կարելի մուրալ, եւ որ դու ունես 8 միլիոն ազգ, ամեն մեկը 100 հոգու շունչը մեջը քաշած։ Այդ ամեն ցեղասպանվածի հոգին, որ ստեղից չի գնացել, ինքը մեր կողքը կանգնած սպասում է։ Հասկանում եք, սպասում է, որ իր համար արդարադատությունը սահմանվի, որ իր զինուժը խոսա, իր ազգային անվտանգությունը խոսա, դա մեր պրերոգատիվան, երեխեք ջան, ուզեք թե չուզեք։ Կարող է ՆԱՏՕ-ն քեզ կամֆետ խոստանա, Ամերիկայի դեսպանուհին 10 բամբաներկա ձեզ տա։ Ինքը չի կարա քո մասին, քո հոգու մասին այն զգա, ինչ որ զգում եմ ես։ Ես ի նկատի ունեմ, այս մենք։ Այս որ դուք ասում եք, ընդդիմադիր կարծիք հայտնող հանրություն է, ոչ։ Մենք հայ ենք։ Մենք քո հայն ենք, դու էլ իմ հայն ես։ Չի կարելի ջիվան ու հայկազ կերպարներ ստեղծել, չի կարելի ասուլին ասուլ սարքել, չի կարելի, երեխեք ջան, հարամ է, ինքը ձեռնտու է Լևոնի քաղաքական խաղերի համար, այդ իրա ձևն է, Վանոն էլ էր տենց բաներ սարքում Լևոնի հրամանով, դիկտաֆեններով կռիսավարի համալսարանի միջանցքներում մանեկող կամպրամատ հավաքող երեխեք, են թվի ասուլներն էին, մի ստեղծեք, մի արեք տենց բան, Սաղըտ մենակ ամեն գիշեր քնելուց առաջ մտածեք ազգային անվտանգություն ու սահման։ Ու սահման մի քաշեք Արցախի ու Հայաստանի միջև։ Ու սահման մի քաշեք Հայաստանի ու Նախիջևանի միջև։ Ու Նախիջևանի ու Արևմտյան Հայաստանի միջև սահման մի քաշեք։ Մի քաշեք, չկա այդ սահմանը, երեխեք ջան, ուրիշն է գծել։ Ուրիշ իրավունք չունի այդ սահմանը քաշի, մենակ մենք ունենք այդ իրավունքը։ Այդ Աստծուց տված անքակտելի իրավունքը այդ մագնել վկա։ Ու եթե մակ եք ուզում հոլովեք, դուք հոլովեք մակի այդ ռեզոլյուցիաները, որ սաղ կյանքս կարդում եմ գենոցիդի ռեզոլյուցիան, քանի տարի է ես կարդում եմ, ասում եմ, ոնց այս կոնվենցիան, այս ազգին սենց է apply արվում, իմ ազգին apply չի արվում, ոնց, եթե ինքը չունի վաղեմության ժամանակ, որտև մարդկության դեմ հանցագործություն է, որտև ինքը դարձել է հոլոկոստի նախապատմություն, Հետո ինքը դարձել է Ռվանդայի նախապատմություն, ինքը դարձել է Վիետնամի նախապատմություն, դարձել է Իրաքի նախապատմություն, դարձել է եզդիների նախապատմություն։ Ոնց։ Այդ որ մակնագալի իմ երկիր, ասում եմ մինչև գենդերի հասկացությունը սես չմտածես, մինչև քո ճաշի մեջ գմոտ չդնես, մինչև եկեղեցիների հավասար իրավունք աղանդ չդնես, դու մարդ չես դառնա։ Այդ որ մակնային ձեդ բանը ասում, որ ես մի կոնվենցիայից չի կարում իմ հարցը լուծի 100 տարի է։ Այդ որ մակը իմ վրա ինչ կարա խոսա։ Սա համազգային խնդիր է, մենք այս հարցերը մինչև չլուծենք, երեխեք ջան, դուք հետևներդ բացեք, դոշներդ բացեք, դուք աչից, ձախից կռացեք Սորոսի դեմը, ամերիկյան դեսպանի ոտերի տակ կարմիր խալի փռեք, գնացեք իրանց այդ Օսկարի ու լիպկաներով նկարվեք այդ հիմարագույն ավարդները ստանալուց, որ միտեղ մի հատ ծառի եք փաթաթվել, որ յանը մի հատ օլիգարխ պարկ չկառուցի ապրես, դու ակտիվիստ ես, արքեզ ես, պատվոգիրը Չեք ամաչում երեխեք, ես լուրջ եմ ասում, ես զարմանում եմ ձեր ինքնագիտակցականի վրա։ Լուրջ դուք հավատում եք Սորոսի լուրջ? Like for real։ Դուք գտնում եք, որ Հայաստանի ազգային շահը նույնն է, ինչպես որ Սորոսի գլոբալի շահը, դուք մի հատ համեմատականները քաշել եք, դուք տեսնում եք, որ Հայաստանի ազգային շահը տիեզերական է։ Չեք ջոգել հələ։ Իսկ Իրանը դեպի տիեզերք չի։ Այն էլ է նույն խորությամբ, բայց դեր ներքև է գնում, ինքը չի ուզում, որ դու ելնես։ Ինքը որտեղ եղել է, այնտեղ իրանից հետո բան չի եղել, այստեղով թուրքն է անցել։ Իր ապշակի մեջի փող գցվողները հայի կոտորած անողներն են։ Սաղ, all of them together։ Այդ ապշակի գումարներից խաբար չեք, դա ես պետք է գամ պատմեմ, թե Լարան չգիտի, թե Լարիստոտան չգիտի։ Դες ես թվում այդ փողը ինչ-որ ձևով ձեր շահինը, հա, անձամբ քո շահին, այսօր դու կուխնի մի բան էփեցիր, երեխեդ կերավ, օքեյ, բայց վաղը դրանից սաղ ազգը սովամահության է մատնվելու, դուք դրա մասին մտածել եք, թե տենց չեք մտածում, դուք պրոգրեսիվ, դուք գիտեք ինչ բան է դեմոկրատիան, դուք ավելի լավ եք հասկանում, քան ես, քան այն մյուսը։
ու դուք հպարտանում եք, որ դուք արել եք այս հեղափոխություն, վերջապես ազատություն կա, խոսք իրավունք կա, դրանից առաջ չկար, այո, պետք է մարդիկ, պետք է տրանսգենդերները գնան վեհարանը փակեն, այո, որտեղ իրանք իրավունք ունեն, ոչ չունեն, այտենց չի ազատությունը, այտենց չի բացատրվում, այդպես չի, քո սահմանը պրծնում է այնտեղ, որտեղ սկսում է իմ սահմանը, այ էդ է ժողովրդավարությունը, ու թող քո Սորոսը քո ուղեղը լվացքով ու իր փողերով չգան հենց անի, որ դու էլ ինձ ուղեղը լվացք անես, причем առանց փողի, հասկանում եք? Չկա տենց բան։ В общем, կներեք, որ սենց զահլահան եմ անում, զահլահան չի, բայց սենց զգում եմ էլի, սենց շատ ինչ որ ակնհայտ ասում եմ, սենյակի մեջտեղը մի հատ փիղա, ու բոլորը այսօր նախագահ, դատախազ, ոստիկանապետ, ընդեղ այս նախարարը, այն նախարարը, իրար շանտեղ է, շտեղ են դրել, դու սա ես մտնում ես զալ ես մտնում, ես հյուրասենյակում, ես բաբատին մի հատ փիղա։ Ասում է, չէ, չկա, ես չեմ տեսնում, այս ման են գալիս ախ։ Ամեն օր, որ այդ փիղար համարեք, այս ես լայվը մտնելու խոսամ։ Ձեր չակրաներն է զարգացնում, պետք է յոգա էլ կանենք իրար հետ։ Ես ձեր ազգային էսպես ինչ ասեմ, ձեր ամեն բջիջի մեջի ազգային միտոխոնդրիան, այս ես դնեմ ակտիվացնեմ։ Մարդը մի հրաբուխ այդ, սա կլետկեքով այս ես պայթ եք իրիկունը։ В общем, կներեք, հաջողություն եմ ձեզ մաղթում, ես իմ անկախության ուղերձներ, որտեղ իրանք իրանց կասեն, ընդեղ ես իմը, վաղը իմ տղությունունն է, կամ արդեն այսօր, 4 րոպեի արդեն իմ տղեն ծնվել է, ինքը 16 տարեկան է, իմ պուճուրս, ինքը իմ պապայի անունն ունի, ես ձեզ բոլորիդ մաղթում եմ հրաշք, մեր լուսավոր, մի աստղային գիշեր, ես ուզում եմ ազգը ազգ սիրի, այս ուղերձն եմ տալիս, այսպես հաջողություն եմ ձեզ մաղթում, պակա։